Երբ որ այստեղից ասում եք, պարոն Կարապետյան, որ մեր ժամանակվա քաղբանտարկյալները, Սերժի ժամանակվա քաղբանտարկյալները, Քոչարյանի ժամանակվա Պարոն Ալեքսանյան, խնդրում եմ մարդկանց դիմել անուն ազգանունով։ Սերժ Սարգսյանի ժամանակվա քաղբանտարկյալները, Քոչարյանի ժամանակ, Ռոբերտ Քոչարյանի ժամանակվա քաղբանտարկյալները, այստեղ մի անկյունաքարային բան կա, պարոն Կարապետյան, մեր օրոք քաղբանտարկյալներ չկան։ Չեն եղել, չկան ու վստահեցնում եմ ձեզ, որ չեն լինելու, ինչի եմ դա ասում, որտեւ այստեղ տիկին Ջուլհակյանի այդ հարց պատասխանի ժամանակ, պարոն Ասլանյան, դուք քաղբանտարկյալ չեք եղել, դուք 60 հոդվածի հող եք օտարել։ Այստեղ հարց պատասխանի ժամանակ տիկին Ջուլհակյանին հարցնում են, ասում են, այ Գոհար Ղումաշյանը ու ներկայացնում են էլի որպես քաղբանտարկյալ, ու ներկայացնում են էլի որպես քաղբանտարկյալ։ Ես ուզում եմ հիշեցնել, թե ինչ է տեղի ունեցել Գոհար Ղումաշյանի հետ։ Հրապարակվել է ձայնագրությունը, որում պարզվել է, որ ապրիլ ամսին 2026 թվականի տիկին Գոհար Ղումաշյանը, ձեր թիմի անդամ, Ռոզալիա Աբգարյանին, երկրորդ համաշխարհայինի վետերան տիկնոջը, հեռախոսով իր մասին խոսելուց ասում է, դե տելևիզորը չտանք, եկեք փող տանք, տելևիզորն ինչ է անում, բան, դե գնացել է քննչականը, ասել է, բա չի կարելի, ընտրությունը հայտարարված, էս բարեգործության արգելք եք խախտում, բան, Գոհար Ղումաշյանը ասել է, ոնց, ժողովուրդ ջան, մի րոպե լը, ես ծնունդին նվեր էի տալի տիկին Ռոզալիա Աբգարյանին, ապրիլ ամսին 2026 թվական։ Այս ամեն ինչի ֆանտաստիկան գիտեք ո՞րն է, որ հարգարժան տիկին Ռոզալիա Աբգարյանի ծնունդը գուշակեք երբ է։ Հունիսի 17-ին։ Հունիսի 17-ին ծնունդը եղել է 2025 թվականի, բայց ընտրություններից 1.5 ամիս առաջ հարգարժան պատվելի տիկին Գոհար Ղումաշյանը հիշել է, որ պետք է նվեր տա, եւ հետեւաբար այդ նվերի համար նրան ձերբակալելը քաղաքական հետապնդում է։ Լուրջ, ժողովուրդ։ Ես ձեզ անկեղծորեն խնդրում եմ, շատ եմ խնդրում, մի վիրավորեք մեր բանականությունը, ժողովուրդ ջան, որտեւ այն ինչը դուք եք ասում, դա վիրավորում է մեր բանականությունը։ Օրինակ, Հայաստան դաշինքը արդեն փորձված է այս առումով։ Պարոն Արթուր Խաչատրյանը գիտի, որ երբ որ բացում է այդ թեման, ինքը ակնհայտ ձեզ բան ասում, երբ որ ինքը բացում էր այդ 29743-ի թեման, ինքը կանխազգում էր իր մեջ ներսում, կարող է ինքը ականջալուր չէր իր ներսի ձայնի, բայց ես վստահ եմ, որ պարոն Խաչատրյանի ներսի ձայնը իրան այդ պահին սենց շատ կոնկրետ հուշում էր, ասում էր՝ մի բացի այդ թեման, մի բացի, տակն ենք մնալու։ Չլսեց, չլսեց։ Հիմա ես ձեզ եմ խնդրում, հարգելի գործընկերներ, ամեն անգամ, երբ եթե հանկարծ ձեր ներքին ձայնը կասի, որ պետք չի ինչ-որ թեմա բարձրաձայնել մեր հետ քաղաքական բանավեճերում, լսեք, լսեք, անկեղծորեն եմ ձեզ ասում, որովհետև իմ տպավորությունն է, որ այդ ներքին ձայնը առնվազն ձեզ չի խաբի։ Հաջորդը քյաբաբների մասին եք խոսում, պարոն Կարապետյան, ես այդ ձայնագրությունը հիշում եմ։ Այդ ձայնագրությունը հետևյալի մասին է, մեկը զանգում է ձեր կուսակցության ներկայացուցչին, ասում է, բա փողերն ինչ եղավ, փողերը երբ ես տալու։ Նա էլ ասում է, արա, ես բաց կապով ես ինչեր ես ասում։ Նա էլ ասում է, լավ, լավ, փող չեմ ասի, կասեմ քյաբաբ, քյաբաբ չես բերելու, բա։ Հիմա դուք փորձում եք մեզ համոզեք, որ այդ խոսակցությունը ամբողջությամբ աներ, փեսա, հարգարժան, պատվարժան, ես աներ չունեմ, ճիշտ է, հարսնացու ունեմ, բայց դեռ ամուսնացած չեմ, աներ չունեմ, բայց չեմ պատկերացնում այն կոնտեքստը, որում պետքա փողին քյաբաբ ասելու խնդիր լուծել։ Այսինքն, պարոն Վարդևանի սիրած արտահայտությունն է, կոնտեքստից կտրված է։ Սիրելի մեզ դիտող քաղաքացիներ, խնդրում եմ պատկերացնել, ցենց մտավարժանք անենք, էլ ինչ որ մի կոնտեքստ, որ դուք ձեր բարեկամի հետ խոսելուց թեկուզ փողին քյաբաբ ասելու ինչ որ տենց խիստ անհրաժեշտություն տեսնեք, կամ փողի մասին ձեր աներոջ հետ փողի մասին խոսելուց ինչ որ փակ կապի անհրաժեշտություն տեսնեք։ Դե միակ դեպքը, այդ որ զոքաչը պետքա չիմանա դրա մասին, բայց դա էլ չեմ կարծում, որ այդ դեպքն է։ Եվ այնուամենայնիվ, հարգելի ընկերներ, այդ ամբողջ ձայնագրությունները, որ լսում ես, իսկ թվում է այդ ամբողջ ձայնագրությունների մասով, եթե ինչ-որ մի հատ սերիալ նկարահանվի, այդ սերիալի անունը պետք է լինի «Խես բաց կապով զանգել»։ Բաց կապով սենց բաներ մի խոսա։ Այդ պետք է լինի այդ սերիալի անունը։ Անկեղծորեն եմ ձեզ, ու ամենահետաքրքիրն էն է, սիրելի ընկերներ, որ անկեղծորեն իմ կարծիքով դուք ձեր կուսակցության շարքերի վերապատրաստման խնդիր ունեք։ Որտեւ ուղիղ 4 ամիս այդ մարդիկ այդ զապիսներում ասում էին բաց կապով տենց բաներ մի խոսա, ու ձերոնք մեկը շարունակում էին։ Մեկը շարունակում էին, ասենք այդ ինչ, ես անկեղծորեն բան եմ ասում, էլի, եթե ինչ որ մի կուսակցության շարքերի կարգապահությունը այդ մակարդակի վրա է, այդ կուսակցությունը չի կարելի վստահել երկրի իշխանությունը, հարգելի գործընկերներ։ Անկեղծ բան եմ ասում, եթե ձեր շարքերի կարգապահական վիճակը էդ է, դա շատ վատ է, դա ցավալիորեն վատ է։ Հաջորդը, Հա, էլ չեմ խոսում այն մասին, որ ինչ վիրավորանքներ էին այնտեղ հնչում պատերազմի վետերանների հասցեին։ Կատարյալ խայտառակություններ ուղղակի։ Այն չեմ խոսում այն մասին, որ ասում էր ոչխարի պես առաջս արած տանում եմ ցույցի։ Խայտառակություն է, ժողովուրդ ջան։ Ձեր ցույցին եկող մարդն է։ Նույնիսկ փողի դիմաց է, ենթադրենք, ձեր ցույցին է գալի։ Փողի դիմաց, բայց ձեր ցույցին է գալի։ Գալիս է ձեզ լսի, հասկանում եք, այդ մարդու մասին, երբ որ ասում են ոչխարի պես առաջս արած տանում եմ, ախր այն մնացածն դա լսում են, չէ՞։ Այդ ցույցին ինձ թվում է կային մի քանի հոգի մարդ, որ օրինակ առանց փողի են գնացել։ Այդ մարդիկ իրանք իրանց վիրավորված են զգում, չեն ուզում գնան այդտեղ էլ։ Կանդազի մասին ինչեր էին ասում ձեր շտաբում։ Մարդասպանության մեջ մեղադրեցին ձեր շտաբի ներկայացուցիչները, եթե չեմ սխալվում։ Ճիշտ ասին, որ Տիկին Հովսեփյանն է հերոս սարքել, թե չէ նա ինչ հերոս։ Ձեր ոնց ասածներն եմ ասում միայն։ Ու տենց ձեր նախընտրական պաստառների երկրորդ մարդն էր պարոն Սամվել Կարապետյանից հետո։ Հայաստան դաշինքը ընդհանրապես սենց չմտածեք էլ իրանք ընտրակաշառքից բան են։ Հայաստան դաշինքի թեման առհասարակ հետաքրքիր է։ Այնտեղ երկու պատգամավորության թեկնածու ցուցակի ներկայացուցիչ մեկը մյուսին ասում է՝ «Հա լավ, դե ջեբը 40,000 փող կդնես», նա էլ ասում է՝ «Բայց ոնց որ 3 ընտրող են, 5 էլ չեն»։ Տենց է, եթե 3 ընտրող են, ջեբը 40,000-ը կարաս չդնես։ Հա, մյուս ձայնագրությունը։ Մի հոգու փող են առաջարկում, ասում՝ «Ախպեր, ես գործ չունեմ, չեմ ընտրելու»։ Ինչ ասեն, որ լավը լինի։ Ասում են՝ գողերը պրագոն են ֆրցրել, որ ով ՔՊ-ին ընտրի ու հայհոյանք։ Հիմա ես ուզում եմ տեսնեմ այդ գող ասեմ, ինչ ասեմ, չգիտեմ, բեմի փոշի ասեմ, ինչ ասեմ, այդ մարդուն, ով փաստացի 730,000 մարդու փաստացի տենց հայհոյանք ա տվել, հա։ Նստած ա այդ տղեն, այդ գողը, նստած ա, որտեղ ա նստած։ Պարոն Ասլանյան, դուք այս թեմաներից լավ եք այդ նստել բանից, նստած ա այդ պրագոն պտտացրած, պրագոն հայերեն ոնց ա, հրովարտակ։ Հա, հրովարտակ, այո։ Հրովարտակ պտտացրած քրեական ենթամշակույթը կրող անձը, որ նստած ա, որտեղ ա նստած։ Հա, շրջաբերական, հա, ի դեպ, Հայաստան դաշինքի կազմում նոր պատգամավոր կա, Սևակը Խաչատրյան, իր ընտրությունների ժամանակ էլ ա տենց դեպք եղել, էլի ձայնագրությունը կա, էլի հրապարակված ա, որ ինչ որ մեկը ասում ա, քֆուր կդնես վրեն, որ ՔՊ ընտրողի սենսն ունենց։ Հարգելի գործընկերներ, ես չգիտեմ, թե քանի անգամ պետք ա դուք այս փոցխի վրա կանգնեք ու հասկանաք, որ երբ որ դուք փորձում եք, ձեր ներկայացուցիչները փորձում են քաղաքացու վրա ձեր իսկ աջակիցների բառերով ասած հայհոյանք դնել, որպեսզի նրանք ՔՊ չընտրեն։ Քաղաքացին այդ հայհոյանքը շատ սիրուն զետեղում ա քվեաթերթիկի մեջ։ Այսպես սիրուն։ Ծալում է այդ քվեաթերթիկը ու իր սրտի մաղթանքներով ուղղված ձեր այդ ներկայացուցիչներին հայհոյանք տեղադրող նետում է քվեախուցը։ Հետո ես վստահ եմ, ձեր ներկայացուցիչները այդ հայհոյանքը ինչ որ մի բանով, այդ հենց այդ բաներն ասող էլի ներկայացուցիչները այդ հայհոյանքը բանով, տիեզերքի ուժով կամ սիներգիայով, Ռոբերտ Քոչարյանի սիրած բառերից, այդ հայհոյանքը իրանք զգում են իրանց մաշկի վրա։ Ես դրանում ուղղակի վստահ եմ, հարգելի գործընկերներ։ Բայց մի կարևոր բան ստեղ բաց մնաց։ Տիկին Գրիգորյանն ասում է, մեր քաղաքացիները մեզ չեն քվեարկել, որ մենք գանք ստեղ սահմանադրությանը կողմ քվեարկենք։ Տիկին Գրիգորյան, քաղաքացիները բոլորին ըսեն ու մենք էլ մեր քաղաքացիներին։ Քաղաքացիները նախ առհասարակ դուք սահմանադրությանը չի որ պետք է քվեարկեք։ Դուք պետք է քվեարկեք սահմանադրական հանրաքվե նշանակելու մասին որոշման համար։ Այսինքն պետք է քաղաքացիներին քվեարկելու իրավունք տալու համար քվեարկեք։ Բայց ակնհայտ է իմ համար, հա, որ Քոչարյանը քաղաքացիներին ընտրության հնարավորություն, հա, տենց այդքան հավանական բան չի, որ դուք ուզենաք, որ քաղաքացիները իրանց կարծիքը ասեն։ Բայց այդ անկախության հռչակագրի կոնկրետ որ կետի հղումն եք ուզում, որ մշտապես պահպանվի, սիրելի գործընկերներ։ Անկախության հռչակագրի մի հղում կա, մի կետ կա, որը որ այստեղ բաների, դեբատների առիթ է դառնում։ Հավատարիմ մնալով Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդների վերամիավորման մասին, Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության։ Սոցիալիստական Հանրապետության միավորման մասին կետին։ Այսինքն դուք գտնում եք, որ դա պետք է արձանագրված լինի մեր սահմանադրության մեջ։ Հետո, երբ որ ձեզ ասում ենք պատերազմի կուսակցություն, նեղանում եք։ Հիմա այստեղ պարզ հարց եմ տալիս։ Դուք գտնում եք, որ Հայաստանի մի վայրկյան, մի ընդհատեք, մի ընդհատեք, պարոն, դուք գտնում եք Հայաստան դաշինք եւ ուժեղ Հայաստան դաշինքներ։ Պարզ հարց եմ տալիս։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունը պետք է շարժվի Գերագույն խորհուրդների այդ որոշմանը հավատարիմ մնալով, թե ոչ։ Ավարտեց։ Խնդրում եմ պատասխանել։